Նրանք եկան 19-րդ դարի 20-ից 30-ական թվականներին։ Եկան։ Կիպ սեղմվեցին սահմանին։ Հոգու և մարմնի մի աչքով միշտ սահմանից այն կողմ էին նայում։ Իրենց համար հավատի վերադարձող ճանապարհ էին ստեղծել, և Աստծո ամեն օր այդ ճանապարհով գնում էին դեպի Էրգիրը դրախտի։ Ընտրած տեղանքն էր անհարթ, ինչպես իրենց ծուր մշեցու բնավորությունը։ Այս տեղանքը դարձավ Շեն։ Էրգրից բերած ցորենի սերմերից ոսկե հասկեր ծլեցին։ Շենը մեծացավ, հզորացավ, դարձավ ոսկե հասկ։ Գուապեդել շատ են եկել կնացես կողում, բայց ես վերջի գուապեդը արդեն իսկական գուապեդեր, հայրենասեր, հայասեր, իր գյուղի մարդկան սիրող հարկող մարդ է, ես Արդար Սարգյանը, գյուղը բարելավել է, ես ամեն տարի ծնողներին, բանակնացող ծնողներին հավակում, նվերներ է տալիս և տանում նույնիսկ էկսկուրսիա։ 10-րդ ավարտած աշակերտներին տանում է էկսկուրսիա։ Դու գյուղի ճանապարհները առաջ ոտքով չէր կարող քայլել։ Հմի, սամալյոտն էլ հանգիստ կարող է անցնել այդ ճանապարհներով։ Բոլոր ճանապարհները վերանորոգված և կարգի է բերված։ Իսկ շնորհիվ Արդարշի։ Սկսած 1946 թվականից յուրաքանչյուր ամառամուտի, երբ դաշտերում շնգշնկում է դեղին ոսկին, թվում է գյուղը քերում է իր վրայից մոլամուսա կոչվող խարանը, և ոսկե խշխշոցն այդ ձայնն է։ Իսկ քամին, սահման չճանաչող քամին, գիշերներն արդեն որերորդ սերնդին այն կողմից բերում բաժանում է երազները գենետիկ հիշողության և ռազմի օրորոցայիններով սնում մանուկներին։ Մշեցին, որտեղ էլ ապրի, պետք է շենացնի, պետք է բարեկեցիկ ապրի և արժանապատիվ։ Այդպես է մտածում նաև ոսկե հասկի գյուղապետ Արտաշես Սահակյանը, որն արդեն 7 տարի ծառայում է ոսկե հասկը շենացնելու շնորհակալ նպատակին։ Նրա աշխատանքային ամեն օրը կռիվ է համայնքում, ինչ որ բան ավելացնելու, գյուղն ավելի նորոգ տեսնելու համար։ «Շատ բան է արվել», ասում է օտար աչքը, «շատ բան դեռ կա անելու», պատասխանում է Արտաշես Սահակյանը։ Արդեն 7 տարի է ղեկավարում ոսկե հասկ համայնքը։ Բնական է, համայնքը նախկինում ունեցել է 3000-ից ավել բնակություն, որոնց 1/3 արդեն կարծես թե բացակայում են գյուղից, և ընդմիշտ, և ժամանակավոր։ Նախկինում ոսկե հասկը ունեցել է մեծ տնտեսություն խորհրդային տարիներին, զբաղվել անասնապահությամբ, դաշտավարությամբ և այլն։ Հետխորհրդային տարիներին, հատկապես 2000 կամ ավել տարիներին, ինչպես բոլոր համայնքներ, այնպես էլ ոսկե հասկը, կարծես թե կանգ առավ առաջ խաղացման մեջ։ Ոչ նորմալ գյուղատնտեսություն, ոչ նորմալ տնտեսություն վարելու ձևեր, մեթոդներ և այլն և այլն։ Իմ աշխատած տարիներին ինչ որ չափով, ինչ որ ձևով ուզեցինք մի փոքր տեղաշարժ անել, ու կարծես թե ստացվեց, նախքան բանով, որ երբ որ մարդը կնվիրվի իր աշխատանքին, իր համայնքին, իր ժողովրդին, և նաև անցյալից դասեր կքաղե, որպեսզի կիրառե ներկայի համար, երևի դրանցից մեկը եղել եմ ես, իմ համայնքի համար, որպեսզի համայնքը բարգավաճի, համայնքում որոշակի տեղաշարժը լինի, չգիտեմ ինչքանով է նկատվում այդ տեղաշարժերը, բայց ես հնարավորինս փորձել եմ աշխատել ի նպաստ ոսկե հասցու։ 7 տարիների ընթացքում
ագնհայդը յուղացինք տեսնի, դրսմաշտըք տեսնի, ինչ է կադարվել։ Եթե ես վերցնեմ վերջի 3-4 տարիների փոքրիկ, այսպես ասենք, վերլուծությունը, ինձ ավելի շատ ուրախացնող այն է, որ ուզում եմ, որպես համայնքի ղեկավար, անմշակ հողատարածներ չմնա, հատկապես մեր ունեցած վարելահողերը, որը 1150 հեկտար ընդհանուր բալանսով հաշվեկշռով կազմում է, դան սեպականաշնորված, մի մասը ողորմում է, մի մասը ոչ, մի մասը մշակվում է, մյուս մասը ոչ, պարզապես ես ուզում եմ, որ ամեն ինչ անել, ոչ մի անմշակ հող չմնա համայնքում։ Այդ իսկ պատճառով ես ինձ համոզեցի, որ ձեռք բերվի գյուղացական տեխնիկա, գյուղ մեքենա, գյուղ գործիքներ և այլն, թարմացվի ամբողջ ողորմման համակարգը, և դա կարծես թե ստացվում է աստիճանաբար։ Արդյունքները գոհացուցիչ են, որի համար ես նախ զգում եմ այդ ամենը, և հետո, երբ որ քայլում ես համայնքում, շփվում ես համակյուղացիների հետ, տրամադրությունները փոխված է, այսինքն դեպի լավը, իմ տեսակետն է։ Ձեռք բերված տեխնիկան բնական է տրամադրվի մրցույթով, ովքեր որ իրանց մեջ գտնում են ուժ այն ձեռք բերելու մրցույթի միջոցով, իհարկե նաև պետք է վերադարձվի ներդրված գումարը, ինչպես համայնքային բյուջեից, որը կազմում է 11 միլիոն դրամ, այնպես էլ հանրապետական բյուջեի գումարը, իհարկե նորից կհամայնքի հաշվին, նորից 11 միլիոն, այսինքն 22 միլիոն դրամի գյուղ տեխնիկա և գործիքները ձեռք բերվել, թվարկեմ տեխնիկան և գյուղ գործիքները, Բելարուս, հագավորող մեքենա, շարկացան, կարտոֆիլ տնգող և կարտոֆիլ քանդող մեքենա, առայժմ բավարարում ենք դրանով։ Եթե նույն ծրագիրը 2020 թվին գործի, ես կաշխատեմ ձեռք բերել նորից իմ տնտեսված գումարների հաշվին, ձեռք բերեմ կոմբայն։ Ես իմ դա ինչքանով կարող է իրականություն լինի, այնուամենայնիվ ես կաշխատեմ այդ ուղղությամբ։ Իսկ ինչ մնում է թվարգազներին, ողորմման համակարգը, ողորմման մայր ջրատարները հիմնովին վերանորոգվում են, ներտնտեսային առուների կոմդասը, կիսատաշտակների ընթացիկ վերանորոգումներ, դա իմ լիազորությունների շրջանակներում է, որ ես պարտավորվում եմ նորից թարմացնել, եւ մասնագիտի թարմացումներ կան, կաշխատենք, որ վերջի կատիլը հասնի հողին, հողը բարգավաճի, գյուղացին ինչ որտեղ գոհ լինի, եւ բնական որ զբաղվի իրեն հողագործությամբ, գյուղատնտեսությամբ, մեկը դառնա հերգուս, բուսաբուծության հետ մեկտեղ նաեւ զարգացնենք անասնապահությունը, ունենանք գերի կայուն բազա, ունենանք լավ տարածքներ, կարտոֆիլի որպես մշակաբույս, կարտոֆիլ տեխնիկական կուլտուրա ցանկատարությունները գնալով աճում են, դա վառօրինակը այս տարվա, նախորդ տարվա փորձն է, ժողովրդի մեջ աշխուժություն է մտել, հողից այլևս չկդրվել, ինչքան որ հնարավոր է, վարեն, ցանեն, մշակեն և ստանան բարիք։ Ձեռք բերելով տեխնիկա, հասկանալ է հիմնական, այսպես ասենք, գաղապարը, տրամաբանությունը նորից ու նորից հող մշակելն է, որպեսզի բերքի կորուստ չեղնի, գյուղացինք ցանե հացադիկ հավաք կոմբայներ 30 և ավել տարիների վաղեմություն ունեն, որոնք բերք հավաքում են կորուստով։ Արդյունաբերությունը ցածր է, բերք հավաքվում է կորուստով, կորուստի տոկոսն ենքան, որ դի իր օկուտը կռնա մնար, բայց այնուամենայնիվ կարծես թե ինքը կզրոյանա, հատկապես երբ որ տեխնիկան մեկ ուրիշի է, իրան սեպականը չէ։ Այդ առումով համայնքում ավագանու միջոցով մենք վերանայենք ձեռք բերված տեխնիկաները, մենք տրամադրենք բնակչությանը, իհարկե վերանայված կներով, այսինքն
այն տները, որ այսօր կորզում են, այլևս նմանատիպ տեխնիկաները տրամադրելու դեպքում մենք ավելի մատչելի կների վրա կանրադառնանք, այսինքն կնային քաղաքականությունը մենք պետք է կիրառենք տեխնիկան քյուղացուն, այո, քյուղացուն տրամադրելու, այսինքն ես նկատում եմ, որպես իրտամ մշակի այդ անդրանիքյան։ Հաջորդը, ուրեմն ողորմման այն տարածները, որոնք որ համադաբար ռելեֆային առումով թույլ կդա ողորմման, դրանք բոլորը կերտան ողորմման տակ։ Իսկ այն բարձությունները, այն թեկությունները, որը կարող նույնիսկ վնասվել է միևնույն ժամանակ վնասվել է այդ արդերին, ցանկատարություններին, հողին, հողքանդը եւ այլն, բնականաբար որ դրա վրա մենք չենք փորձի հասկանալի մասնավոր է ամեն ինչ, սեպականաշնորված է քյուղացին դրան չէ։ Այնուամենայնիվ կաշխատենք այն տարածքները, որտեղ որ հնարավոր է ոռոգել ու մինչ այսօր չի ոռոգվի, ամեն ինչ ենք, որպեսզի այդ տարածքները ոռոգվի։ Ոսկեհասկցին պահել է մշովոքին։ Գյուղն իր հիշողության պարունակներում գրանցել է բազմազան մշակութային միջոցառումներ, որոնց հիմքը հայկական ավանդույթն է։ Նրանցից մեկը օրերս հարևան գյուղում կազմակերպված ղափամայի փառատոնն էր, որին ոսկեհասկի մասնակցությունը ներկայանալի էր։ Միայն սա չէր պատճառը, որ ոսկեհասկցիների տաղավարը մարդաշատ էր փառատոնի սկզբից մինչև վերջ։ Ահա, ելույթ է ունենում նրանց պարային համույթը, ով չգիտի ոսկեհասկցու ոգեղեն պարը։ Մշո արյունը ծափ է տալիս նրա երակներում, երբ պարում է յարխուշտը։ Ոտքը գետնին խփելով նա ձգտում է արթուն պահերի շողությունը մեր ազգի։ Իսկ ոսկեհասկցու ձեռքով պատրաստած զարմանազան ուտեստների բույրն ու տեսքը գայթակղում է ցանկացած քմահաճ համտեսողի և փառատոնի մասնակցի։ Գյուղի վիճակը, ասենք, լավ է, այդքան լավ է, չէ, բայց առաջվա վերին շատ լավ է։ Այս վերջի տարիները մոտ 7-8 տարի շատ լավ է, ամեն ինչ, թե լուսել կա, թե շոշերն էլ վերանորոգել է, որոր ընտանիքներ, որոր խեղճ է օգնություն ցուցաբերենք, լավ է, վատ չէ, ինքը աշխատող տղա է, Սագյանը աշխատիկ է ու սիրեք իր աշխատանքը, ես կնալով վատ չէ, միշտ լավի, ձգտեկը լավին, մենք գյուղից որևէ լավ բան չենք տեսնի։ Իսկ ինչ-որ ինքն է եղել է, մենք ամեն հարցով մոդենանքը, ամեն հարցով պահանջենքը, ինքը բավարար է գա ամեն հարցին, շատ լավ է, վատ չէ, պրոստո մեկ էդոր մելոր թե կառավարության կողմից օգնություն, ճանապարհներ, մալաբարներ սարքենք, ավելի լավ կեղնի։ Այս 7 տարիների ընթացքում գյուղում շատ բաներ է կարելի ասել փոխվել առաջվա համեմատ։ Մենք ես եղավ 10 տարի արտագնա աշխատանքի կերտամ, գուկամ կա էլի այդ փոփոխությունը, կզգաս էլ որ ճանապարհ է վերջ, հարթեցվել է, ու մարդիկ առաջվա համեմատ շատ բան է փոխվել, ուշադրություն դարձնեն, դրսից մեր տղեկը, գյուղի լավ տղեկը կօգնեն, բարերարություն կենեն, գյուղի համար ինչ-որ մեր բան կուզեն իրաձեղնեին։ Ինչի հետ վստահում եք անում։ Ինչի հետ, վստահության հետ, վստահում են երևի էլի, գյուղին, գյուղապետին, գյուղի ժողովրդին, դրսից կգան ներդրում կենեն գյուղի համար, ագուպիշեր կնեք վերակառուցեն, դպրոցները ռոմանտեր են նորովի, մանկապարտեզ է, երեխաները գնում են մանկապարտեզ, նորմալ է։
արագը գրնին եւ մենք ծնողն են ժպիտներ կպարգևենք։ Այսպես, այսպես, ահա, այսպես, բացում են։ Ուրեմն խաղում ենք տղաներ, աղջիկներ խաղը։ Հենց ես ասեցի տղաներ, տղաները մի հատ ծափ են տալիս։ Հենց ասեցի աղջիկներ, աղջիկները մի հատ ծափ տալիս։ Յուրաքանչյուր համայնքի էլ անհրաժեշտ է ունենալ այսպիսի մանկապարտեզ։ Մանկապարտեզը ի շնորհիվ համայնքապետարանի կառուցվել է, հրաշալի մանկապարտեզ է, ցանկացած համայնք, թեկուզ Գյումրին կուզենար ունենալ այսպիսի մանկապարտեզ, հրաշալի կոլեկտիվ ունի, հրաշալի աշխատակազմ, բոլորն էլ իրենց աշխատավարձերը ժամանակին են ստանում։ Շնորհակալություն ենք հայտնում համայնքապետարանին իր ազնիվ գործի համար։ Գյուղում ապրող յուրաքանչյուր երեխա էլ կուզենար ինչ որ տեղ առօրյայից կդրվել ու գալ մանկապարտեզ, իր ժամանակը անցկացնել, շփվել ուրիշ երեխաների հետ, ինչը հնարավոր չէ կազմակերպել թե տանը, թե բակում։ Իմ փոքրիկը հաջախում է սպարտեզը, որպես ծնող շատ գոհ է, շատ ուրախ եմ, որ ունենք նման պարտեզ, թող շարունակական լինի թե նրանց աշխատանքը, թե մեր հետագա մյուս փոքրիկների հաջախումը, թող ավելի բարգավաճի, այդ էլ մեր գյուղի պատիվն է։ Շատ շնորհակալ ենք։ Իմ թորնիկները Սախուրիկից են, բայց Ոսկեհաս գյուղում կան մանկապարտեզ, որտեղ պայմանները լավ են, շատ հետաքրքիր է։ Լավ, ուրեմն դասվարները սովորեցրել էին երեխեքին, լավ հանդես տեղ ունեցա, բոլորս ուրախացանք։ Մի խոսքեր չեմ գտնում, որովհետև իշքան հաջելի է, որ ասենք իմ թորնիկներս են, առաջի թորնիկներս են, ես կամ իրանց մանկապարտեզից վերցնեմ, կամ մանկապարտեզում իրանց հանդեսը նայեմ, շատ հաջելի է։ Տպավորված են այս հանդեսով, տպավորված են, ուրեմն պատրաստած տասխեգների ուրեմն աշխատանքից տպավորված են, ու իմ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, ուրեմն գյուղապետին, կազմակերպիչներին, շատ գոհ եմ։ Շատ շատ գոհ եմ ամեն կազմակերպվածությունից, սնունդից, շատ մաքուր, ամեն ինչը ստուգված, հացից սկսած մինչև ճաշատեսակները, մենք ծնողներով էլ հաջախ գնում ենք խոհանոց, նայում ենք ինչպես են եփում ճաշատեսակները, ինչ են պատրաստում, ամեն ինչից գոհ ենք, ամեն ինչից, թե դայակ դաստիարակների հոգատար վերաբերմունքից, մենք որ մեր երեխեն մի սխալ բան անում է, նյաշտայնացնում է մեզ, իրանք առանց տշտնջալու իրանց գործը կատարում են, բոլորից, տնորենից, տնորենն է ամեն հարցում շատ զգուշ, ասենք գնում ենք մարզային գրադարան, հետևողական ծնողներին, երեխաներին, որպեսզի անվտանգ նորից վերադառնանք պարտեզ։ Ոսկեհաս համայնքը մեծ համայնք է եւ բնականաբար յուրաքանչյուր մեծ համայնք ունի ներուժ առաջ գնալու, զարգանալու։ Ես շատ ուրախ եմ եւ հպարտ, որ Ոսկեհասկի բնակիչ եմ։ Ի շնորհիվ Ոսկեհասկի համայնքապետարանի բացվեց մանկապարտեզ 2017 թվականին եւ կարելի ասել, որ որոշակի հենց ժամկետով գործող մանկապարտեզ է։ Այստեղ աշխատում են թվով 14 աշխատակիցներ, դե բնականաբար արդեն 14 ընտանիք ունի եւս, ասենք, սոցիալական ապահովվածությունը ապահովող միջոց։ Ասեմ, որ մանկապարտեզ հաջախում եմ նաեւ Ախուրիկ գյուղից բնակիչներ, երեխաներ։ Պատկերացրեք, համեմատած դե Ախուրիկ գյուղի բնակչության հետ, ունենալով 5, 6, 7 երեխաների թիվ, արդեն իսկ քիչ չէ ըստիս։ Մանկապարտեզը ունի շատ լավ պայմաններ, որոնք որ լրիվ, հա, համապատասխանում են այն բոլոր ստանդարտներին, որ պետք է լինի երեխայի համար, որպեսզի ստեղծենք իրենց համար այնպիսի մթնոլորտ, ապահովենք իրենց առողջությունը, իրենց ֆիզիոլոգիական զարգացման համար խաղ միջոցների կազմակերպման պայմանները, նաև առողջ սնունդը, թե կրթությունը եւ թե դաստիարակությունը, որովհետեւ այս հենց մանկապարտեզը այն օղակն է, որ
պետք է խտանի հետագա, հա, կառույցներում երեխայի այցելության, ասենք, զարգացման մագարտակը, թե երեխան ինչ կան ով է ունակ արդեն առաջ գնալու, ինչ հմտություններով է ոտք դնելու դպրոց, համայնքը իր շատ մեծ ուժը, ներուժն ունի այստեղ, որովհետև հենց համայնքապետարանը եւ նաեւ կառույց, որը տրամադրել է, ասենք, ինչ որ չափով աշխատանքների կատարման համար գումար, և երկու կողմերն էլ համագործակցելով և ֆինանսավորելով ստեղծել են այս գեղեցիկ հաստատությունը, որը շատ կարևոր է, շատ կարևոր է, և ասեմ, որ կարող եմ անգամ մի քիչ փակագիծները բացած խոսել, որ յուրաքանչյուր երեխայի համար մեկ ամսվա 26,000 դրամ ծախս է նախատեսվում, որից միայն 5,000 ծնողները վճարում են որպես բարձավճար։ Հետևաբար մնացած բոլոր ծախսերը հոգում է համայնքապետարանը։ Եվ հասկը ոսկե ձգվում, բարձրանում է երկինք, վերցնում է արևից նրա դեղին հպարտությունը և լցվում։ Լցվում նրա պարունակների երազներ նորորի ավելի են պնդանում, ավելի են կարծանում, որ մի օր հաց դառնան, որ ոսկե հասկցու մեծ երազը մի օր հաց դառնա։ Խմելու ջրի ներտնտեսային ցանցը 2000 թվականին, չնայած արդեն անկեղծ ասեմ, արդեն վաղուց պետք է փոխված լիներ, որովհետև նախագիծ նախաշինները պատրաստ է, մրցույթը կայացել է, թե ինչն է պատճառը, որ մինչ այսօր խմելու ջրի ցանցը հիմնովին չի թարմացվում անհայտ պատճառներով։ Մոտավորապես 16,000 կձային մետր գյուղում պետք է անցկացվի խմելու ջրի ցանց ջրահորերով, և պայմանը այս ձև է. ցանկացած բաժանորդի տունը պետք է բերվի ջուրը, այսինքն չինարարի տարբերակն է, մտցնե միջև իրեն հայատը ու ստեսություն։ Իդեալական պայմանները մեզ կառաջարկեն, նայենք տեսնենք ինչքան հնարավոր է համբերությամբ զինվենք։ Ավագանու դերն ու նշանակությունը շատ մեծ է համայնքի կյանքում, առանց ավագանու ներգայությամբ, միջնորդությամբ, անմիջապես մասնակցությամբ միանձնյա ղեկավարություն կամ միանձնյա ղեկավարություն նախընդհարապես ճիշտ չի համարվի օրենքով, հա, և հաջորդը, ինչու՞ չէ, իմ համայնքի բնակիչներն թող բոլորն էլ իմանան համայնքում ինչ է կատարվում, սովորական այն աշխատանքները, որոնք պահանջվում, որ ավագանի պարտադիր պետք է ներգայացնի և մասնակցություն ունենա, և ակտիվություն դրսևորի, և նույնիսկ իր հեղինակավոր խոսքը ասի պարտադիր ավագանիով, ցանկացած աշխատանք, որ պետք է կատարվի գյուղում։ Եթե հարցը գնում է համայնքապետարանի կամ համայնքի բյուջեի ֆինանսական համահարթեցման ձևերին կամ մեթոդներին կամ մասնակցությանը, ցանկացած աշխատանք երբ կառաջարկեն ի օգուտ նպաստ համայնքի, համայնքապետարանը, ես կոնկրետ ավագան ու անդամներով պատրաստ ենք մասնակցել ցանկացած համաֆինանսավորման։ Համաֆինանսավորում է կայացել, անցյալ տարվա մասնակցություն ենք ունեցել, անցյալ տարվա սելավատարի մակրմանը, մանկապարտեզի ներքին հարդարման աշխատանքների և ընդհուպ գույքի ձեռքբերում բոլորը եղել է համայնքապետարանի տնտեսված միջոցների հաշվին։ ցանկացած աշխատանք, երբ որ լինում է համահարտեցման, 2.5 միլիոն պետք Կարիտաս կազմակերպության մեր ողորմման համակարգի թարմացման համար, այսինքն ես միշտ մասնակցություն ունեցել եմ, եթե չես ունենա, մարդիկ կարող քեզ չնդարացնեն։ Իմ օրով տեղադրվել են 2 զենիտկայաններ համայնքի միջոցներով, կառուցվել է նախագիծ նախաշվի համար սելավատարի 2-րդ մասի 2-րդ փուլի աշխատանքների ավարտման համար նորից համայնքապետարանի միջոցներով, և շատ ու շատ նման աշխատանքներ, ճանապարհների վերանորոգում, հարթեցում, փոսալցման աշխատանքներ, կանգառների կառուցում, կամուրջի կառուցում, այն ինչ որ հնարավոր է համայնքի համար։ Մենք ունեցել ենք նախկինում խորհրդային տարիներին մշակույթի տուն, որը երաշարի պատճառով վնասվել է ու այլևս գոյություն չունի,
Կան բարերարներ, ովքեր որ իրենց սեփական ուժերով, իրենց փողերով, այսպես ասած, ուզում են վերականգնել մեր 60-ական թվականների կառուցված մշակույթի տունը, որը ակնհայտ է բոլորիս, աչքի առաջ արդեն կրիչը պատրաստ է, նախահաշվել, արդեն պետք է համարվի, այսինքն պատվիրել ենք նախահաշվի, պատուանները ես տարի որոշել են տեղադրել, ու գալող տարի նոյեմբերին բարերարների խոսքերով նոյեմբեր ամսում պետք է շահագործման հանձնվի։ Դավիթ Հակոբյանը կազմակերպում է այդ նույն մշակույթի տան վերանորոգման համար դարձնելով սպորտ կոմպլեքս, Արադ Մկրտչյանը ամբողջ դպրոցը վերանորոգեց շուրջ 15 միլիոն դրամի սահմաններում, որից շատ շնորհակալ ենք, ամբողջ համայնքն է շնորհակալ, ու ամբողջ մարզը գիտե, մալադես, թող բոլորն էլ հնարավորություննան նորից մի փոքր հայացք տեն ոսկե հասկացքին, գյուղին, ծննդավայրին, որտեղ ծնվել, մեծացել են, ուսում են առել, թող օգնեն, վերակառուցեն, գյուղը մի քիչ թարմանա, գյուղը մի քիչ շնչի, վերջը մեր համայնքն է։ Այն ինչ որ վերաբերվի համայնքին, եթե նույնիսկ շատ փոքր դետալ կամ մի փոքր օգնություն, ֆինանսական օգնություն, մի փոքր դու հաջորդը ես, մյուսը մեկ ուրիշը եւ այլն, արդեն կատիլ-կատիլ դառնացող կամ օվկիանոս։ Ես ենթադրում եմ, որ Արարատի եւ Դավիթի ես քայլերը ինչ որտեղ ոգևոր է մյուսներին։ Փառք ասո, ունենք կամեցող տղաներ, ունենք լավ տղաներ, ունևորներ, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ, այնուամենայնիվ ու բոլորն էլ գիտեն, որ իրաց ծննդավայրն է, ինչ որ ենեն իրանց անվան համար է։ Դրա համար մենք բոլորս էլ շնորհակալություն կհայտնենք բարերարներից։ Լուսավոր է ոսկե հասկի գիշերը։ Դե ի՞նչ, սահմանապահ գյուղի մի աչքը պետք է միշտ բաց լինի։